Սիրելիներս, ողջույն։ Եկեք միասին պատրաստենք շատ համեղ եւ տարբերվող ընթրիկ։ Այս ընթրիկը իմպրովիզ է, անուն չունի, պատրաստել եմ ինքս տանը եղած բաղադրիչներով։ Ահա եւ անհրաժեշտ բոլոր բաղադրիչները։ Բոլոր բաղադրիչները հերթով կտրատում ենք։ Ծամբուկը կտրատում ենք խորանարդաձև, ոչ շատ մանր, մեզ պետք է որ տապակվելու ընթացքում շատ չփոքրանա եւ ուտեստի մեջ զգացվի։ Գազարը կտրատում ենք մանր խորանարդաձև, կամ կարող եք նաև անցկացնել քերիչով։ Նրբիաշիկը կտրատում ենք շրջանաձև կամ կիսալուսնաձև, արեք այնպես, ինչպես հարմար է ձեզ։ Մեզ պետք է նաև երկու բլուխարական պղպեղ ցանկալի է տարբեր գույների, որպեսզի ուտեստը գեղեցիկ ստացվի։ Կարող եք կտրատել այնպես, ինչպես ցանկանում եք, ես մի փոքր մանր եմ կտրատել։ Սոխը նույնպես կտրատում ենք մանր, կարող եք նաև կիսալուսնաձև կտրատել։ Սխտորը նույնպես կտրատում ենք շատ մանր, կամ կարող եք անցկացնել նաև քերիչով։ Բոլոր բաղադրիչները կտրատելուց հետո անցնում ենք տապակելու գործընթացին։ Թավայի մեջ լցնում ենք առատ բուսայող և տապակում ենք սմբուկը։ Երբ սմբուկը արդեն մի փոքր ոսկեգույն է դառնում, ավելացնում ենք նրբիաշիկը և տապակում ենք միասին։ Կարող եք նաև առանձին տապակել բոլոր բաղադրիչները, ես միանգամից բոլորը միասին տապակում եմ։ Ավելացնում ենք նաև սոխը և շարունակում ենք տապակելը։ Մի փոքր տապակվելուց հետո, երբ տեսնում եք, որ սոխը դառել է թափանցիկ եւ մի թեթև ոսկեգույն, ավելացնում ենք գազարը եւ պղպեղը։ Շարունակում ենք տապակել բոլորը միասին։ Կարող եք նաեւ սոխը, գազարը եւ պղպեղը առանձին տապակել, որից հետո ավելացնել սմբուկի մասային։ Երբ արդեն բոլորը տապակված են, ավելացնում ենք սխտորը, շարունակում ենք տապակել, որից հետո համեմում ենք աղով, սև և կարմիր պղպեղներով, մի փոքր հալեպի պղպեղով։ Կարող եք ձեր նախընտրած համեմունքներով համեմել։ Ավելացնում ենք տոմատի մածուկը կամ կետչուպը։ Ինձ մոտ իմ պատրաստած կետչուպն է, ես այդ եմ ավելացել։ Ավելացնում ենք նաև թթվասերը, խառնում ենք, ավելացնում ենք գերման ջուրը, խառնում ենք և դասավորում ենք վրան բույն մակարոնները։ Արեք այնպես, ինչպես ցույց եմ տալիս հոլովակում։ Կարող եք նաև բույն մակարոնի փոխարեն սպագետիով պատրաստել, այդպես էլ շատ համեղ է ստացվում։ Դասավորելուց հետո ավելացնում ենք եռացրած ջուրը, այնքան որ մակարոնները ծածկվեն։ Ծածկում ենք կափաչով և թողնում ենք գեֆի։ Երբ արդեն մակարոնները եփված են, այսպես լավ խառնում ենք, որպեսզի հավասարաչափ տարածվեն, ավելացնում ենք քերած պանիրը և մաղադանուսը։ Լավ խառնում ենք և արդեն կարող ենք վերցնել կրակի վրայից։ Ահա եւ մեր համեղ, գեղեցիկ եւ շատ ախորժել ուտեստը պատրաստ է։ Հուսով եմ հավանեցիք այս տարբերակը, դուք էլ պատրաստ եք եւ գրեք ձեր կարծիքը մեկնաբանության բաժնում։ Սիրով կսպասեմ բոլորիդ։ Դե ինչ, այսօր էլ այսքանն էի պատրաստել ձեզ համար, կսպասեմ ձեր կարծիքներին։ Այսօր էլ այսքանը, առայժմ կհանդիպենք հաջորդ տեսանյութում։